Ուրեմն իմ ես վերջին 6 տարվա միայն 6 տարվա այն ժամանակ 6 տարվա գործունեությունը ի՞նչ բացի որ ես ինչ եմ ասում քանի անգամ ասի բացեի բաց ռազմական հեղաշրջումը պիտի պատերազմի օրերին ասի եւ նախագահներին ասեցի Քոչարյանին եւ Սերժին ասի լավ դուք պարոն նախագահ Քոչարյանին 10 տարի Նախագահ եք եղել, դրանից առաջ մի տարի, երկու տարի էլ վարչապետ, չէ՞։ Հա, այդքան տարի էլ Ղարաբաղի նախագահ։ Դուք ցիր կողմնակից, գաղափարակից ոչ մի գեներալ չունեք։ Ոչ բանակում, ոչ ոստիկանություն, ոչ ազգային անվտանգություն, որ դանդ ձեր կողքը կանեն։ Եվ հեղաշրջում իրականացնեն։ Եթե իրենցով է Սերժ, դու ավելի 10 տարի նախագահ, վարչապետ, պաշտպանության նախարար, ներքին գործերի նախարար, ազգային անվտանգության նախարար, ազգային անվտանգության քարտուղար, այլ պաշտոն կա որ չես տարել։ Հա, շախմատի ֆեդերացիայի նախագահ, դու ոչ մի գեներալ քեզ նվիրված չունես, ոչ ոստիկանությունում, ոչ ազգային անվտանգությունում, ոչ բանակում, որեն էլ ես փողոց պատիվ ունեմ, մատիվ ունեմ։ Real politik'i ինչի մասն էր խոսում։ Բայց real politik'ն է, չէ՞ որ ընդրությունով չի հնարավոր չի սա փոխել։ Ո՞ր է գնացել ընդրության։ Ո՞ր է մտել ընդրության։ Նշանակում է ձեր նպատակը փոխելը չի։ Դա ձեզանից լավով պետք է իմանա, որ ռիսի ընդրությամբ չի փոխվի։ Ինչով ենք զբաղված եղել մենք 30 տարի։ Մենք 30 տարի pedagogianություն չենք ստեղծել, մենք pedagogianության իմիտացիա ենք արել, դրա համար է չարաչար հադուցում ենք։ Մենք 30 տարի հեգնել ենք Ալիևներին, իսկ Ալիևները ստեղծել են pedagogian։ Հիմա էլ էս ավանակը, ասում այո, մեր բրենդը դեմոկրատիան է։ Ո՞ւմ է պետք արա քո դեմոկրատիան։ Երբ որ երկիրն ես վարի տալիս, դեմոկրատիան ավելի մեծ արժեքի, քան հայրենիքը, քան հայրենիքի սահմանների մեծությունը, կարելի է հանուն դեմոկրատիայի զիջել տարածք, դե թող զիջեր են, Ալիևը ինչի՞ չզիջեց։ Այն քիլդի միլդի մուլտիկ ունեի, չէ՞, 30 տարի այդ քիլդիմով ապրանք, և իրոք էլ հավատում էի, գիտես, որ այդ քիլդիմն է, որ հայ զինվորն էս բանով, հա, իսկ ինչ պարզվեց իրականում։ Եվ մի այսօր էլ մի թերագնահատեք, սխալա որ թերագնահատեք Թուրքին, մի թերագնահատեք Թուրքին, ձեզ մի գերագնահատեք, Թուրքին մի թերագնահատեք, եթե Թուրքը վատն է, ինչու է նստած ձեր երկրում, այս հարցը տալիս եք ձեզ։ Ինչու է սարի վրա հենց Անիի հենց դիմաց գրած Սարի վրա ոնջ է վաթան։ Ինչ է նշանակում ոնջ է վաթան։ Թուրքերեն էլ սովորեք, պետք է գա։ Ամենից առաջ հայրենիք, նախ եւ առաջ հայրենիք, այսինքն հայրենիքից կարևոր բան չկա, իսկ որն է ինքը հայրենիք համարում, որտեղ որ իր զինվորը կանգնած է, եւ ինչը որ խլելա քեզանից եւ լավ է արել խլելա։ Ողորմելի չլնեիր, չխլեր։ Ես հրյան 1900 տարվի իր ողորմելիությունը թոթափում է։ Ասում 1900 տարի ընդունում է իր ողորմելիությունը, որ 1900 տարի ողորմելի է եղել։ Չի ասում 1900 տարի ես հերոս, սենց, սնենց, դες բան չեք լսի։ Ասում է որ 1900 տարի ես ավանակ եմ եղել, հիմա չպետք է լինեմ։ Եվ չի լինում, կոտորում է գազային։ Գազան գլնի չլնի, անկախության գազնի չի հասնի, դա հեշտ կարևոր չի։ Այն միտքից հողի վրա, որ գազան պետք է անկախանա, խերն է մանիցի այդ անկախության։ Աշխարհի ամենախիտ բնակեցված շրջանն է գազան։ Իրար վրա են ապրում։
Անկախություն անկախության վրա հաշիվ կա, չէ՞, հիմա հիմա նույն 30,000-ն է, 30,000 անկախություն եք կերտել, ոչ մի բան չեք կերտել, այդ անկախությունը երկնքից ընկել է 18 թվին, միաձուլ էլ ընկավ 91 թվին, պետք էր վերցնել, ասել էս ինչ լավ բան էր, ու զորանալ, չէ, վերցնինք ու կերանք, որտև մեզ ինչ է պետք, քեշ փող, և այս հիվանդությունը, որ ասում է Սրբազանը, պարզվում է Սրբազանը բանագինակ է բնում, ազգինակ է բնում, սարանակ է բնում, Թուրքին էլ գովում է, ի վերա այս էլ ամենայն էլ էրիկ չի, հայրին այդ պանում է, լմյատ էլ Թուրքին գովում է, ես ոչ Թուրքին եմ գովում, ոչ հային եմ այդ պանում, ես ասվել, ես մարդը հիվանդ է, ես մարդը առողջ է, հիմա եթե դու բժիշկ ես, օբյեկտիվ բժիշկ ես, հայ հիվանդ մտնում է, նրա համար, որ հայ է, դու ասես առողջ ես, թուրքը, որ մտավ, նրա համար, որ թուրք է, դու ասես հիվանդ է, չի կարելի, չէ, այս զգացմունքային, զգացական, որ ավելի կանանց մոտ լիներ, 20,000 կանանց, կասեինք, հա լավ, կանայք դենց են, տղամարդիկ դենց կլնեն, հիմա վերջացնեմ ասածս, որպեսի շատ երկար չլինի, դիագնոզի վերջնական բանը, հա, զիեզրակացությունները, Սասունցի Դավիթները պետք է շատանան, ծռան վերգոները պետք է պահգասեն, որդ որը զգում եք, որ դուք Սասունցի Դավիթ եք, պետք է բազմանաք, շատանաք, Սասունցի Դավիթների տոգոսը գոն է, պետք է հասնի 2 տոգոսի, մի տոգոսը չի գերազանցում այս ազգի մեջ,